եք խնդրում։ Լրագրողներից ում հայհոյել եք, հանրությունից ով այդ հայհոյանքները լսել է, քիչ առաջ ստիպված եղանք դնենք, որ դուք էլ լսեք, ևս մեկ անգամ մենք լսենք։ Բռնի գնաք սաղդ էն կողմի վրա։ Բռնի դուք գնաք սաղդ էն կողմի վրա, միած։ Ընդհանրապես բոլորով։ Ես կորոշեմ, ինչ եմ խոսում, ինչ չեմ խոսում։ Հիմա նախ ինչու ինչու ձեր մեջ չեք գտնվում, ներողություն, մանդատը վայր կդնեք, ես ամեն ինչ։ Դու ուզում ես հենց հիմա տամ ձեռդ գնաս։ Մանդատը ինձ պետք չի, բայց մանդատը դուք Ինչ պիտի ես վայր ուզում դնեք։ հիմա։ Մանդատը պիտի վայր Անկապ դնեք։ բաներ ես անում, հասկանում ես։ Անկապ բանը ո՞րն է։ Անկապ բաներ Անկապ ես բանը անում։ ո՞րն է։ Լուրջ անկապ բաներ ես անում։ Իմ գործընկերների մասին եմ հարցնում, անկապ բան է։ Անլուրջ բաներ ես անում, անիմաստ բաներ ես անում։ Լուրջ, ասենք, քեֆը լավ մարդուն հիմա բռնել ես, մոմենտով տես թեմա ես եփում, յանի վրոդի ինչ է։ Բայց մի վայրկյան, այդ քեֆը Վրոդի ինչ էլի։ Եթե ձեր քեֆը լավանում է ու սկսում եք հայհոյել, ուրեմն դուք Ոնց հայհոյել, սուտ ես ասում հիմա, Ես կներես։ տեսանյութը դրել եմ, Պարոն Հակոբյան, տեսանյութը կլի գնաք դրել այն եմ։ կողմի վրա։ Ես ես եմ պրոբլեմի մեջ ընկնելու ձեր տրամաբանության։ Տեսանյութը նայեք։ Ես իմ պրոբլեմի տերն եմ։ Դու գնացեք սաղդ այն կողմի վրա, թող ես այդ մարդկանց հետ շփվեմ։ Մեքենայի տակ կընկնեք։ Սխալ, ճիշտ, ես կշփվում եմ։ Դուք խի խառնում, հասկանում եք, դուք ավելի շատ Մտածում եք ինձ վատություն եք անում։ Ճանապարհին Յանի ինչ։ Յանի ինչ, էլի, դուք ինչ եք անում, դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք անում հիմա, իմ համար։ Հիմա Անին, հա։ Անին ինչ, Անին ինչ։ Մեր ընկերին, հա, սա գիտեն ոնց է, ինչ բան, դուք կողից գալի, յանի ինձ բռնում եք Անի ձեռից։ Ինչի համար։ Անին ձեր ընկերը երբեք չի եղել, չի էլ լինելու։ Անին չի կարող ձեր նման մարդկանց ընկերը լինել։ Հա։ Ես չեմ կարող Այսինքն։ Ես չեմ կարող ձեր նման Այսինքն։ Ես չեմ կարող հայրենիք հանձնածների ընկեր լինել։ Ես չեմ կարող Այսինքն։ լրագրողների, հայհոյողների ընկեր Այսինքն։ լինել։ Այսինքն, հենց այսինքն, ինչ լսեցի։ Ինչ։ Ինչ լսեցի։ Հələ մի հատ Վիլեն, կրկնի ինչ այդ լսեցի։ ասածը։ Վիլեն, Ոնց ինչ Վիլեն։ լսեցիք։ Վիլեն չի, պարոն Գաբրելյանը քո համար։ Ինչ, ինչ։ Չէ, իմ համար արդեն Վիլեն է։ Ոնց արդեն Վիլեն է։ Բա մինչև այդ ինչ էր։ Մինչև այդ գուցե որպես պատգամավոր պարոն Անի ջան, Գաբրելյան էր։ բան չկա քո հետ խոսալու, ամենայն անկեղծությամբ, լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում։ Նայ, քո համար այսքան ժամանակ դիմացա ձեն չարենցի, քեզ գնահատականը, ասես ուշադիր նկարի, քեզ գնահատականը տալու այնուամենայնիվ հանրությունն է տալու։ Ինչ Ինձ ու ասելու։ քեզ, ինձ ու քեզ հանրությունն է տալու։ Դու չես դատավճիռ կազմողը։ Քեզ չէ։ Ձեզ ասեցի, պարոն Գաբրելյան։ Մեզ, ինձ։ Տեսեք, դուք նեղվում եք, դուք նեղվում եք քեզից ու դուք նեղվում եք, մի վայրկյան, դուք նեղվում եք քեզից ու ձեզից, բայց չեք նեղվում ձեր հայհոյանքից, այդ նորմալ է։ Որ հայհոյանքից։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Բա որ ես լրագրողին հայհոյել եմ, դուք ես կան, ես 2 ժամ այստեղ խոսում։ Որովհետև դուք դրա համար պիտի պատասխան տաք, որովհետև Դու կայանում ես որովհետև պատասխան ես պահանջում Այո, ինձանից, այո։ մենակ ինչ որ ես չեմ արել։ Մե հրաշալի անձնավորություն ես դու, լուրջ եմ ասում։ Մի իսկականից արա, մի արեք այդ բաները, լուրջ եմ ասում, հերիք ա։ Պարոն Գաբրելյան, ձեզնից սաղից 7-ի գիտի, ում եք ոնց, ինչ։ Ընկեր, հասկացան, մի վայրկյան, խնդրում եմ, ինձ մի սովորացրեք։ Ինձ մի սովորացրեք ձևերը լրագրողների հետ շփվելու։ Ես լրագրողների հետ շփվելու ձևը շատ լավ գիտեմ։ Շատ լավ գիտեմ լրագրողների հետ շփվելու ձևը։ Այս ընտրություններն է պրծել է, հասկացանք, որ հիմա սենսացիա ենք բռնել, սենսացիան աշխատացնում ենք, էլ ինչ վատ է։ Չորնի պիար, тоже պիար։ Փաշինյանն էլ ա տենց մտածում։ Չորնի պիար, тоже Անի, Ես քեզ պաստվեցի, դու ինձ պաստվեցիր, բայց մի երկարացրա էլ։ Պրծանք։ Ինչքան արեցիր, հերիք ա։ Բայց հետաքրքիր փաստ տվեցիք, որ 26 թվականին չեք անցնելու։ Պաս եմ տալու քեզ միշտ, քեզ միշտ, քեզ միշտ պիտի պաս տամ։ Շատ հետաքրքիր։ Քեզ միշտ պիտի պաս տամ։ Անի, խնդրում եմ քեզ։ Ինձ գիտես, չէ՞, ինձ ճանաչում ես, չէ՞։ Խնդրում եմ քեզ, հերիք ա, էլի։ Պրծանք, всё։